Եթերում իր աշխատանքներ շարունակում լրատվական թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր Facebook-յան իր էջում անդրադարձել է հուլիսին արձանագրված տնտեսական աճի ցուցանիշներին։ Ունենք տնտեսական ակտիվության ցուցանիշ 81% գրել է վարչապետը։ Ավելի ուշ այսօր կառավարության նիստին Փաշինյանը կրկին անդրադառնալով այս թեմային շեշտել է. Տնտեսական երկնիշ աճ արձանագրելը ֆանտաստիկայի ոլորտից չէ։ Տնտեսական ակտիվության ցուցանիշ 8.1%, որը շատ լավ ցուցանիշ է, բացի դա արդյունաբերական արտադրանքի ծավալի աճ 16.1%, շինարարության աճ 4.1%, առևտրի շրջանառության աճ 9.1%, ծառայությունների աճ 14.9%, միջին անվանական աշխատավարձի աճ 8%, արտահանման աճ հուլիսին 19.5%, իսկ տարվա, այսինքն առաջին 7 ամիսների կտրվածքով մենք կրկին տնտեսական ակտիվության ցուցանիշի արագացման, այսինքն տեմպը արագացել է եւ արդյունաբերական արտադրանքի ծավալը 8% աճ ունենք եւ ելի շարունակ մյուսները արդեն կարծում եմ հրապարակված ազգային վիճակագրական կոմիտեի պաշտոնական կայքում եւ կարծում եմ, որ այստեղ մենք ինչ ընդհանրապես այս տարվա վերլուծությունը ինչ է մեզ ցույց տալիս, անձամբ իմ եզրակացությունը որն է, որ մենք իսկապես երկնիշ տնտեսական աճ արձանագրելը ֆանտաստիկայի ոլորտից չէ, մենք այսօր ամենամեծ պրոբլեմը այն է, որ մենք կապիտալ ներդրումների, ծավալների, տեմպի, ժամանակացույցի հետ կապված խնդիր ունենք եւ եթե այդ խնդիրը արդյունավետ կերպով լուծված լիներ, իհարկե այսօրվա մեր տնտեսական ցուցանիշները շատ ավելին կլինեին։ Իհարկե սրա համար կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ, բայց ես հիմա ուզում եմ նորից մեզ հիշեցնել կառավարության բոլոր անդամներին, բոլոր գերատեսչությունների ղեկավարներին հիշեցնել, որ հիմա ամենակարևոր աշխատանքը 2019-2020 թվականի կապիտալ ծախսերի պլանավորումն է, մրցույթների պատշաճ կազմակերպումը, անցկացումը եւ հունվարի 1-ի դրությամբ բոլոր կապիտալ ծախսերի մասով պայմանագրերի ստորագրումը եւ աշխատանքների ճիշտ ժամանակին կազմակերպելը։ Ընդ որում, այստեղ պետք է հաշվի առնել ոչ միայն բյուջետային նախատեսված միջոցները, այլև պետք է հաշվի առնել նաև այնպիսի հնարավորություն, որ կարող են հնդացած գոյանալ հավելյալ միջոցներ, ինչպես այս տարի տեղի ունեցավ, եւ այդ հավելյալ միջոցները առաջանալու պարագայում մենք չպետք է նորից շափատներով քննարկենք, թե այդ գումարները ինչի վրա ծախսենք։ Այսինքն մենք մեր աշխատանքային սեղանին պետք է ունենանք պատրաստի նախագծեր իրենց ֆինանսական գնահատականով, որպեսզի հավելյալ միջոցներ առաջանալուն պես շատ արագ եւ արդյունավետ կարողանանք այդ միջոցները ծախսել։ Այնպես որ կարծում եմ, որ այո, իհարկե միշտ էլ պետք է հաշվի առնել, որ ցանկացած լավ նորություն իր հետ բերում է նաև որոշակի լարվածություն, որպեսզի շատ կարևոր է, որ այդ լավ նորությունների ձեռքբերած տեմպը եւ տրամադրությունը չկորցնենք, դրա համար կա մի ճանապարհ՝ աշխատել եւ դա առաջին հերթին վերաբերվում է մեզ կառավարությանը եւ ես ասացի հատկապես ինչ ուղղությամբ, եւ սա յուրաքանչյուր նախարարի նաեւ աշխատանքի գնահատական է լինելու, թե ինչքանով է այդ աշխատանքը արվել արդյունավետ։ Խորհրդարանում են արտերկրում ներկայացված Հայաստանի դիվանագիտական ներկայացուցիչների ղեկավարներն ու դեսպանները։ Արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը շեշտել է, թե շատ կարևոր է ժողովրդի կողմից ընտրված պատգամավորների հետ հանդիպումը, որի ընթացքում քննարկելու են առկա մարտահրավերները։ Հայաստանի արտգործնախարարը նաև գովեստի խոսքեր է շրայել պատգամավորների հասցեին, ասելով, որ ժողովրդավարական ընտրությունների միջոցով ընտրված խորհրդարանականները իրենց գործունեության 1 տարվա ընթացքում հաստրել են լավագույնս պաշտպանել Հայաստանի շահերը և դառնալ Հայաստանի նոր դեմքը խորհրդարանական դիվանագիտության հարթակում։ Ի դեպ, Զոհրաբ Մնացականյանը տեղեկացրել է, որ առաջիկայում նախատեսվում է նմանօրինակ հանդիպում գործարար շրջանակների հետ, ինչպես նաև այցելություններ Գյումրի և Արցախ։ Ժողովրդավարական ընտրությունների միջոցով ընտրված խորհրդարանի անդամները, որոնք իրենց գործունեության 1 տարվա մեջ արդեն հասցրել են լավագույնս պաշտպանել
Հայաստանի շահերը եւ դառնալ Հայաստանի նոր դեմքը խորհրդարանական դիվանագիտության հարթակում, կարծում եմ կհամաձայնվեն իմ այս դիտարկմանը։ Հայաստանի ազգային ժողովը մեծ դերակատարում ունի Հայաստանի արտաքին քաղաքականության սահմանման եւ իրականացման բոլոր փուլերում։ Կառավարության ծրագրի սահմանման, խորհրդարանական լսումների միջոցով ծրագրի իրականացման ուղիների ճշգրտման, ինչպես նաեւ խորհրդարանական հարթակում դրա անմիջական իրականացման։ Այս մեկ տարվա ընթացքում մենք ոչ միայն կուտակել ենք համագործակցության արժեքավոր փորձ, այլև ունեցել ենք ակնառու նվաճումներ խորհրդարանական դիվանագիտության թե երկողմ և թե բազմակողմ հարթակներում։ Արտահայտված նաև Արցախյան հիմնահարցի և հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման մեր գերակայություններում։ Ինչ ունեինք մինչև հիմա? Շատ լավ ձեռքբերումներ մինչև հեղափոխությունը։ Մենք լինելով ՀԱՊ կանդամ երկիր, միակ ՀԱՊ կանդամ երկիրն ենք, որ ՆԱՏՕ-ի հետ ունենք այդքան խորը համագործակցություն։ Մենք լինելով Եվրասիական տնտեսական միության միակ անդամ երկիրը, մենք ունենք Եվրոպական միության հետ ստորագրված համաձայնագիր, որը որ այսօր մենք ընթացքի մեջ է, մենք պրոցեսով գնում ենք եւ շատ լավ է։ Դա հեղափոխությունից առաջ էր։ Հեղափոխությունից հետո անցել է 1.5 տարի։ Ինչ ենք մենք ավելացրել այս եղածի վրա։ Այսինքն ձեր շնորհիվ մենք ունենք այդ բացառիկ ձեռքբերումները։ Եվ 1.5 տարվա մեջ մենք ունենք նաև որպես product դրսում վաճառելու, ինչի մասին շատ է խոսվում, ժողովրդավարությունը, խոսքի ազատությունը, այն արժեքները, որոնք հրճակվել են հեղափոխությամբ, եւ դա գալիս է գումարվելու մեր ունեցածին։ Բայց այդ գումարումը ես արդյունքով այսօր չեմ կարող ասել։ Ուց ընթացքի մեջ է հիմա մի մեծ ինչ-որ բան ունենալու ենք, բայց 1.5 տարի անցել է, ես ուզում եմ հասկանալ մենք, օրինակ, այս մեծ ձեռքբերումը ինչպես ենք կարողացել վաճառել դրսում։ Գնամ առաջ խորհրդանական դիվանագիտության մասին։ Ինչպիսի խորհրդանական դիվանագիտություն է ունեցել Հայաստանը, որ ասեմ շատ հզոր, շատ լավն է եղել, անկեղծ չեմ լինի, մենք ունենք ռեակտիվ պրոցեսներ, այսինքն մենք ՀԱՊԿ-ի ֆորմատում, չգիտեմ, ԵԽԽՎ-ի, ԵԱՀԿ-ի, Եվրոնեստի, ՆԱՏՕ-ի բոլոր ֆորմատներում ակտիվ սպասում ենք, բայց ակտիվ սպասում ենք, որ եթե հանկարծ մեր դեմ ինչ-որ նախաձեռնություն լինի, մենք լծվենք գործին այդ նախաձեռնության դեմ, պայքարենք հերոսաբար ինչ-որ ձև, ինչ-որ մի բան անենք, որ այդ բանաձևը չընդունվի ընդդեմ Հայաստանի եւ Արցախի շահերի։ Բայց ես կարծում եմ, որ մենք պետք է արդեն երկար ժամանակ այս ամասին խոսում ենք, որ մենք պետք է պրոակտիվ խորհրդանական դիվանագիտության մեջ լինենք։ Իսա նշանակում է, որ ներգրավել համա ԱՊՀ-ական, համա եվրասիական, համա եվրոպական, համա ՆԱՏՕ-ական բոլոր թեմաների մեջ եւ մեր խոսքը ասել ենք։ Կապչունի, որ Արցախի հետ կապված հարց կարող այդտեղ չլինի, կապչունի, որ Հայաստանի հետ կապված կարող հարց չլինի, բայց մենք պետք է դրանց մեջ ներգրավենք, մեր խոսքը ասենք, այդտեղ Երևանք, այդտեղ գործընկերներ ձեռք բերենք, ընկերներ ձեռք բերենք, որ երբ որ մի օր մեր դեմ ինչ-որ մեկ ինչ-որ բանաձև ուզենա նախաձեռնի, մենք ծանոթ ման չգանք, մենք ընկերներ ունենանք, որոնք որ ասեն մի ռոպե հլա։ Ես կարծում եմ, որ այսօր կա այդ հնարավորությունը, խորհրդանի պատգամավորների ունեցած կարողությունները, թե լեզուների իմացության, թե կրթության, թույլ են տալիս, որ մենք կարողանանք ունենալ պրոակտիվ խորհրդանական դիվանագիտություն եւ պրոակտիվ խորհրդանական դիվանագիտությունը այստեղ ուղղակի այլընտրանք չուն։ Անդրադառնանք ամիսներ շարունակ այդպես էլ լուծում չստացող Սանիթեք քաղաքապետարան հակամարտությանը, ինչի հետևանքով Երևանը վերջին ամիսներին հայտնվել էր աղբիկույտերի և գարշահոտության մեջ։ Իրավիճակը կարող է էլ ավելի վատթարանալ, քանի որ Սանիթեքը զգուշացնում է քաղաքապետարանի կողմից բանեցվող ճնշումները անհետևանք չեն մնալու և իրենց ազդեցությունն են թողնելու ծառայությունների մատուցման վրա։ Քաղաքապետարանը սակայն հակադարձում է, արդեն իսկ բավարար ռեսուրսներ ունեն առանց Սանիթեքի էլ աղբահանությունը իրականացնելու համար։
Երևանի աղբահանության համար պատասխանատու սանիթեքը սնանկացման եզրին է ազատությանը փոխանցեց ընկերության հասարակայնության հետ կապերի պատասխանատու քնարի Կարաքելյանը։ Ամիսներ շարունակ մայրաքաղաքի աղբահանությունը թերություններով իրականացրած ընկերությունը 3 երեկոյան հայտարարեց. Մեջբերում եմ. Շահագրգիռ մարմինների կողմից հետևողականորեն իրականացվող ռազմավարության և ընկերության ֆինանսական վիճակի վրա շարունակական ճնշումների արդյունքում վերջնականապես վտանգված է սանիթեքի կողմից ծառայությունների մատուցումը։ Ֆինանսական ճնշումների արդյունքում ընկերությանը վճարվող գումարից պահվել է ավելի քան 300 միլիոն դրամ։ Ընկերությունը հայցում է համակարգախացիների ներողամտությունը ծառայությունների մատուցման հետագա վատարացման համար։ Մեջբերման ավարտը։ Քաղաքապետարանը սովորաբար ամսական ավելի քան 400 միլիոն դրամ է վճարում սանիթեքին ծառայությունների դիմաց։ Ազատության հարցին, թե ովքեր են շահագրգիռ մարմինները, որոնք սանիթեքի պնդմամբ ճնշումներ են իրականացնում ընկերության վրա, քնարի Կարաք Քելյանը պատասխանեց պետական եկամուտների կոմիտեն և Երևանի քաղաքապետարանը։ Պեկից ազատությանը փոխանցել էին, որ դեռ փետրվարին ընկերության կողմից առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել։ Ըստ գերատեսչության սանիթեքը կես միլիարդ դրամի հարկ չի վճարել։ Սանիթեքի տնօրեն Նիկոլաս Էլթավիլը քրեական գործը անօրինական և անհիմն է համարում։ Երևանի քաղաքապետարանի մամուլի խոսնակ Հակոբ Կարապետյանն ասաց՝ «Տույժերն ու պահումները կիրառվում են, քանի որ սանիթեքի աշխատանքը օր-օրի վատթարանում է»։ Անկախ նրանից քաղաքապետարանը անում է այդ պահումները, թե չի անում այդ պահումները, սանիթեքը վատ է աշխատում, այսինքն սանիթեքի վատ աշխատանքը չի կարող լինել պահումների հետևանք, իսկ պահումները քաղաքապետարանի ոչ միայն իրավունքն են, այլ նաև բնականաբար պարտականությունն են։ Շատ տրամաբանական հարց է առաջանում, եթե սանիթեքը չի աշխատում, սանիտեկը պատշաճ կերպով իր պարտականությունը չի կատարում, ինչու պետք է քաղաքապետարանը շարունակի պարտաճանաչ կերպով վճարել, կատարել վճարումները։ Ինչպես նշեցի, քաղաքապետարանը ըստ պայմանագրի տարի և ոգու անում է պահումներ և տույժեր։ Քաղաքապետարանի խոսնակն ասաց՝ պահումները կշարունակվեն, եթե սանիթեքը շարունակի չկատարել պարտականությունները։ Հղումը կամ ինչ-որ զգուշացումները վիճակի ավելի վատարացման մասին տարօրինակ են հնչում, որովհետև վիճակը վատար կլիներ և վատար կմնար, եթե Երևանի աղբանության և սանիտարական մաքրման նորաստեղծ հիմնարկը չսկսեր իր աշխատանքները, գնալով ավելի ու ավելի մեծ ծավալով իր վրա վերցնելով քաղաքի աղբանության խնդիրը։ Հակոբ Կարապետյանը նաև վստահեցրեց, քաղաքապետարանն արդեն բավարար չափով ռեսուրսներ ունի առանց սանիթեքի քաղաքային խնդիրները լուծելու համար։ Քաղաքապետարանի գնաց աղբատար մեքենաների թիվը առաջիկա շաբաթներին կկրկնապատկվի, հասնելով 50-ի։ Լավ կառավարման դեպքում քաղաքապետարանի ձեռք բերած տեխնիկան էլ բավարար է եղած խնդիրները լուծելու համար, ասում է Երևանի ավականու ընդդիմադիր լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանը, որն ամիսներ շարունակ բարձրաձայնում էր աղբահանության խնդրի մասին։ Կարծում եմ համակարգված չէ մեքենաների ուղիները, այն առումով, որ պետք է լինեն հստակ ուղություններ, թե որտեղից են սկսում մեքենաները աղբահանություն իրականացնել, որտեղ ավարտում և երբ են գնում աղբավայր։ Անդրադառնալով սանիթեք ընկերության հայտարարության, ավականու ընդդիմադիր անդամը կարծիք հայտնեց, որ դա արբիտրաժային դատարան դիմելու քայլ է։ Ազատության հարցին, թե արդյոք սանիթեքը դիմելու արբիտրաժային դատարան, ընկերությունից ձեռնպահ մնացին հարցին պատասխանել։ Ընկերությունն ավելի վաղ հայտարարել էր նման մտադրության մասին։ Միջազգային իրադարձություններին անդրադառնանք։ Բելարուսի նախագահը կոչ է անում Թուրքիային գործուն քայլեր ձեռնարկել երկու երկրների միջև ապրանքաշրջանառությունը մի քանի անգամ մեծացնելու ուղղությամբ։ 2019-ի առաջին կիսամյակում Բելարուսի և Թուրքիայի միջև ապրանքաշրջանառության ծավալների աճի տեմպը զգալիորեն նվազել է, կազմելով մոտ 400 միլիոն ամերիկյան դոլար։ Խառնաշփոթ, այսպես է բնութագրում Ալեքսանդր Լուկաշենկոն Բելարուսի և Թուրքիայի տնտեսական հարաբերություններում վերջին ժամանակահատվածում ստեղծված վիճակն։ Այս մասին Բելարուսի նախագահը հայտարարեց չորեքշաբթի օրը պաշտոնական այցով Մինսկ ժամանած Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի հետ հանդիպման ժամանակ։ Нам, конечно же, надо совершенствовать
Մենք իհարկե պետք է կատարելագործենք մեր հարաբերությունների հիմքը, առևտրատնտեսական կապերը, զարգացման նման հսկայական ներուժ ունեցող պետություններն, ինչպիսին են Թուրքիան և Բելարուսը, կարող են երկկողմ ապրանքաշրջանառության մի քանի անգամ ավելի մեծ ծավալներ ունենալ։ Անկեղծ պետք է խոստովանեմ, որ այս հարցում այժմ որոշակի խառնաշփոթ է տիրում, նշում էր Լուկաշենկոն, պնդելով, որ երկու երկրների դեսպանությունները և Թուրքիա-Բելարուս միջկառավարական հանձնաժողովն այս հարցում բավական պասիվ դիրքորոշում են որդեգրել. Скажу вам откровенно, у нас, можно сказать, какая-то неразбериха в этом отношении. Նշեմ, որ Լուկաշենկոյի Թուրքիայի արտգործնախարարի հետ հանդիպման ժամանակ հնչեցրած դժգոհություններն այնքան էլ անհիմն չէին։ 2019-ի առաջին կիսամյակում Բելարուսի և Թուրքիայի միջև ապրանքաշրջանառության ծավալների աճի տեմպերը զգալիորեն նվազել են, կազմելով մոտ 400 միլիոն ամերիկյան դոլար։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ գրեթե չի աճել Բելարուսում թուրքական ներդրումների ծավալը, կազմելով շուրջ 24 միլիոն դոլար։ 2018-ին արձանագրված ցուցանիշներն անհամեմատ ավելի հուսադրող էին։ Ողջ տարվա կտրվածքով թուրք-բելարուսական ապրանքաշրջանառության ընդհանուր ծավալը մոտ 1 միլիարդ դոլար էր հասնում, որի 80%-ը բաժին էր հասնում թուրքական ապրանքների ներկրմանը, հիմնականում տեքստիլ արդյունաբերության արտադրանք և մրգեր։ Չնայած այն հանգամանքին, որ առևտրային հաշվեկշռի սալդոն Թուրքիայի օգտինը, մեզ դա այնքան էլ չի բավարարում։ Հավասարակշռված առևտուրն անհամեմատ ավելի առողջ ու երկարաժամկետ օգուտներ ապահովող երևույթ է, հայտարարում էր Չավուշօղլուն։ Լուկաշենկոյի համոզմամբ էլ երկկողմ առևտրի ծավալների աճը հնարավորություն կտայել ավելի ամրապնդել Բելարուսի և Թուրքիայի քաղաքական կապերը։ Համաձայն եք, եթե ապրանքաշրջանառությունը մեծ է, եթե մենք միմյանցից մեծ կախվածության մեջ ենք գտնվում, ապա որևէ մեկն այլևս չի կարող խաթարել այդ հարաբերությունները, նշում էր Լուկաշենկոն։ Վերջում հավելեմ, որ թուրք-բելարուսական հարաբերությունների հերթական քննությունը կդառնա առևտրի միջազգային կազմակերպությանն անդամակցելու Մինսկի դիմումի քննությունը։ Մենք ջերմեռանդորեն պաշտպանում ենք առևտրի համաշխարհային կազմակերպությանն անդամակցելու Բելարուսի ցանկությունը և հետագայում ևս շարունակելու ենք ձեր երկրին այդ հարցում աջակցություն ցուցաբերել, դիմելով Ալեքսանդր Լուկաշենկոին, նշում էր Թուրքիայի արտգործնախարարը։ Եվ ծրագրի ավարտին եղանակի մասին, այսօր ինչպես նաև առաջիկա օրերին Հանրապետությունում սպասվում է անձրև և ամպրոպ։ Երևանում սպասվում է մինչև 35 աստիճան տաքություն, գիշերը քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է անձրև։ Այսքանով ավարտում ենք լրատվական թողարկումը։ Նոր տեղեկատվությամբ ուղիղ եթերում կլինենք ժամը 14-ին, մինչ այդ ժամը։